Մհեր Գրիգորյան, Շահեն Մուստաֆաև հանդիպում է սահմանի այդ հատվածում, որը գաղտնի էր պահվում։ Չէին ասում, թե սահմանի որ հատվածում են հանդիպել, հետո պարզվեց, որ հենց այդ նույն Զանգելան Մեղրի հատվածում է։ Միացյալ Նահանգների պատվիրակությունն է հիմա գտնվում Հայաստանում, մաքսային եւ սահմանային ծառայության աշխատակիցների, որոնց նպատակը այդ մարդիկ չեմ կարծում, որ զբոսաշրջության նպատակով են եկել Հայաստան, ոնց որ թե իրանց մտադրությունները ավելի լուրջ է կազմակերպական, հասկանալու համար, թե Միացյալ Նահանգները ինչ պատասխանատվության տարածք է վերցնում, ոնց պիտի իրանց աշխատանքները կազմակերպեն։ Ի վերջո Միացյալ Նահանգները ընդ զորք է տեղակայում, բազա է տեղակայում, այդ որ անունը դրել են պահնորդական կազմակերպություն, այդ չի նշանակում, որ նրանք սովորական, ասենք, ուսումնական հաստատությունների կամ բանկերի դռների մոտ կանգնած պահնորդներ են։ Դրանք նորմալ զինված ստորաբաժանումներ են, որը Միացյալ Նահանգների պրակտիկայում շատ տարածված է։